Եթե ցանկանում եք առանց ավելորդ ծախսերի եւ սխալների դիմել Կանադայի տուրիստական վիզա ստանալու համար, ապա պարտադիր պետք է այս տեսանյութը դիտեք մինչեւ վերջ։ Շատ մարդիկ, ովքեր Հայաստանից ցանկանում են մեկնել Կանադա, բախվում են նույն խնդիրներին, չեն հասկանում որտեղ դիմել, իրականում ինչ փաստաթղթեր են անհրաժեշտ, որոնք են ավելորդ եւ ինչու են շատ դիմումներ մերժվում, նույնիսկ առաջին հայացքից լավ փաստաթղթեր ունենալու պարագայում։ Մյուս կողմից, Կանադայում գտնվող էմիգրացիոն լոյերները շատ հաճախ պահանջում են բարձր գումարներ, իսկ Հայաստանում գտնվող դիմորդները կամ Կանադայում գտնվող նրանց հարազատները չգիտեն ում վստահել եւ ինչպես ճիշտ կազմակերպել ամբողջ գործընթացը։ Yerevan Counsel and Partners-ը առաջարկում է հստակ, պրոֆեսիոնալ եւ հասանելի լուծում։ Եթե դիմողը գտնվում է Հայաստանում, կարող է մոտենալ մեր գրասենյակ, որը գտնվում է Օպերայի հարևանությամբ, Մաշտոց 33/1 հասցեում, կամ մեր աշխատակիցը անձամբ կմոտենա նրա բնակության վայր, լինի Երևանում կամ մարզում, տեղում կկնքի ծառայությունների մատուցման պայմանագիր, կհստակեցվի փաստաթղթերի ամբողջ ցանկը, իսկ փաստաթղթերը կհավաքագրվեն առանց ավելորդ խնդիրների։ Դիմումը ամբողջությամբ լրացնում եւ ուղարկում ենք մենք, որից հետո կազմակերպում ենք բիոմետրիկ տվյալների հանձնումը, եւ անձը վիզաների կենտրոն է այցելում ընդամենը մեկ անգամ։ Եթե հրավիրող կողմը գտնվում է Կանադայում, ապա ամբողջ գործընթացը հնարավոր է իրականացնել հեռավար ձևաչափով։ Մենք կազմում ենք ճիշտ հրավեր եւ ուղղորդում, թե այլ ինչ փաստաթղթեր են անհրաժեշտ կցել հրավերին։ Մենք հստակ գիտենք՝ իրականում ինչ փաստաթղթեր են անհրաժեշտ, ինչն է ավելորդ եւ ինչ է ցանկանում տեսնել Կանադայի միգրացիոն ծառայության աշխատակիցը, որպեսզի դիմումը չմերժվի։ Աշխատում ենք նաեւ այն բարդ դեպքերի հետ, երբ անձը մի քանի անգամ դիմել է եւ մերժվել, ինչպես նաեւ այն իրավիճակների, ուշադրություն, երբ անձը Հայաստանում ունի դատվածություն, որը շատերի համար համարվում է դիմելու լիարժեք արգելք։ Եթե որևէ փաստաթուղթ հնարավոր չէ անձամբ ստանալ, մենք կատարում ենք հարցումներ համապատասխան պետական մարմիններին եւ այն ստանում դիմողի փոխարեն։ Բացառիկ մի առավելություն եւս՝ դիմելու պահից սկսած մինչեւ վերջ դիմողին տալիս ենք հնարավորություն անձամբ քայլ առ քայլ հետեւել իր դիմումի ողջ ընթացքին։ Մենք չենք խոստանում 100%-անոց արդյունք, բայց ճիշտ եւ պրոֆեսիոնալ պատրաստված դիմումը էապես բարձրացնում է վիզա ստանալու հավանականությունը։ Եվ շատ կարեւոր է հիշեք, մենք չենք նպաստում Հայաստանից արտագաղթին, մեր միակ եւ անքննելի նպատակը մեկն է՝ մարդիկ այցելեն Կանադա, տեսնեն իրենց հարազատին կամ շրջագայեն։ Եթե ցանկանում եք, որ ձեր դիմումը կազմակերպվի ճիշտ, հստակ եւ պրոֆեսիոնալ ձևով, ապա կապվեք մեզ հետ։ Բաժանորդագրվեք մեր YouTube-յան ալիքին, հետևեք մեզ սոցիալական հարթակներում, որպեսզի բաց չթողնեք մեր բացառիկ ծառայությունների մասին պատմող հաջորդ տեսանյութերը, իսկ առաջիկա հոլովակներում ես խոսելու եմ ամենատարածված սխալների մասին, որոնք բերում են մերժման, եւ ինչպես դրանցից խուսափել։